ռուս-ուկրաինական պատերազմի զարգացումներին Հայաստանում հետևում են նաև Telegram-ով։ Լրագրող Կարինե Ղազարյանն ուսումնասիրել է հայկական 6 ամենամեծ Telegram ալիքների հրապարակումները Բուչայի եւ Վիննիցայի դեպքերի մասին ու ֆիքսել։ Մոտ 100 հիշատակում կա եւ մեծ մասը պրոռուսական ենթատեքստով։ Պարզեցինք, որ էսկրանների մեծ մասը 51%-ը այս կամ այն կերպ դավադրության տեսություններ են մատուցում բնակչությանը։ Ինչ է ասել դավադրության տեսություն, այսինքն ինչ որ մի տեսություն, ինչ որ մի պատմություն, թե որը փորձում է բացատրել այս իրադարձությունները, բայց ոչ թե փաստերի վրա է հիմնվում, այլ ինչ որ ոչ մի բանի վրա չի հիմնված, ինչ որ գաղտնիքներ է բացահայտում, այսպես դա շատ տարածված է ռուսական քարոշչական մամուլում, ասել, որ այ Բուչայի սպանդը իրականում ոչ թե ռուսական զորքերն էին արել, որոնք նահանջեցին եւ տեսանք այնտեղ կատարվողը, այլ դա հենց ուկրաինացիները բեմադրել էին, այնտեղի ուրեմն սպանված մարդկանց մարմինները իրականում կադրերի մեջ շարժվում էին։ Կարինե Ղազարյանի դիտարկած հայկական Telegram ալիքներում այս երկու իրադարձությունների շուրջ դավադրության տեսություններով ամենից հաճախ կիսվում էին հղում անելով այլ աղբյուրների քարոշչական բովանդակություններին։ Հիմնականում տեղ էր գտնում ռուսական վարկածը եւ ոչ հակառակ կողմի վարկածը գոնե, հա, այսինքն այդ մինիմալ բանը երկու կողմի տեսակետը մատուցելը, դա էլ չէր պահվում, քանի որ միշտ պիտի հիշենք, որ Telegram-ում լրագրությամբ չեն զբաղվում, Telegram ալիքների բլոգերները լրագրողներ չեն։ Լրագրությամբ չեն զբաղվում, լրագրողներ չեն, սակայն ինֆորմացիայի տարածման աղբյուր են հսկայական ռեսուրս Telegram-ում։ Ալիքներից ամենախոշորը 114,000-ից ավելի հետևող ունի, ամենափոքրը 12,000, և չնայած դրան, մեկի դեպքում է ալիքի վարողը հայտնի։ 2022-ի փետրվարի 24-ից մինչև հուլիսի 20-ն ընկած ժամանակահատվածում լրագրողը հայկական ամենամեծ 6 Telegram ալիքներում Բուչայի դեպքերը հիշատակող 63, իսկ Վիննիցայի մասին 27 հրապարակում է ուսումնասիրել։ Լրագրողի խոսքով հրապարակումներից միայն 10, այսինքն 16% էին դատապարտում Բուչայի կոտորածը։ Ամենից շատ դատապարտող հրապարակումներ տարածել է Բաղրամյան 26-ը, թեև այստեղ ևս տեղ էին գտել Բուչայի սպանդի բեմադրված լինելու մասին պնդումներ։ Ընդհանուր դիտարկված 6 ալիքների հրապարակումների կեսից ավելին տարածել է Բուչայի ողբերգության շուրջ ռուսական տեսակետը սպանդի բեմադրված լինելու մասին։ Իր հոդվածում տեղ գտած մտքերը Կարինեն ամփոփում է մեկ նախադասությամբ. Telegram-ում որևէ նեյտրալ պատկեր, որևէ օբյեկտիվ պատկեր կամ հավասարակշռված պատկեր ռուս-ուկրաինական պատերազմի չկա։ Մենք ունենք ալիքներ, որոնք ունեն տասնյակ հազարավոր հետևորդներ և զբաղված են անթաքույց քարոշչությամբ։ Կարճ հաղորդագրություններով հազարավոր հետևողներ, բազմաթիվ դիտումներ հավաքող Telegram ալիքները թերթելիս լրագրողն առաջարկում է ուշադրություն դարձնել տեղեկատվության աղբյուրին։ Օրինակ Հայաստանի հայտնի տարիներով գործող լրատվամիջոցը որևէ կարդալը մի բան է, համով հոտով կետեյեմ կայքը կամ համով հոտով Telegram-յան էջը կարդալը մյուս բանն է, հա։ Պետք է հասկանալ, որ սրանք նույն կշիռը չունեն։ Մի տեղում աշխատում են պրոֆեսիոնալ լրագրողներ, մի տեղում ուղղակի մարդիկ, որոնք գուցե ուղղակի գումար են աշխատում սենսացիոն լուրեր տարածելը։ Փաստերի ստուգման մասին գրող և սեմինարներ անցկացնող լրագրողը ֆիքսում է դասական լրատվությանն ու լրատվամիջոցին, ավելի բնորոշ են հավասարակշիռ լեզուն և ձևակերպումները։ Մեկ-մեկ զուտ սենսացիոն լեզուն կարող է մատնել, եթե ձեզ չափազանց սկանդալային տեղեկություն են մատուցում, հրատապ, շտապ, վառվում է տեղեկությունը, պետք է հասցնեք կարդալ, սա մի քիչ արդեն անպայման չէ, որ այս տեղեկությունը կեղծ լինի, բայց մի քիչ ձեր համար որպես ընթերցողի զգոնանալու նշան է, հա։ Մեդիա.am-ի խմբագիր Գեղան Վարդանյանը կիսում է լրագրողի կարծիքն ու կրկին հիշեցնում. Telegram-ն անանուն է հաճախ, իսկ կոնֆլիկտային թեմաները սովորաբար կապվում են մարդկանց հույզերի հետ։ Ապատեղեկատվություն բառը ամբողջությամբ չի հավարտահայտում այն, ինչի հետ մենք գործ ունենք։ Այդ ապատեղեկատվության տարբեր ձևեր կան. կոնտեքստից կտրել, մանիպուլյացիա անել, կեղծած բովանդակություն ստեղծել, ամբողջությամբ կեղծած բովանդակություն ստեղծել եւ այլն եւ այլն։ Այս դեպքերում մենք գործ ունենք ավելի շատ մանիպուլյացիայի հետ
Եվ գործ ունենք կոնտեքստից կտրելու հետ, եւ գործ ունենք խեղաթյուրման հետ իրականության եւ նաեւ մեդիա աղմուկի հետ, այսպես ասած, այդ աղմուկի մեջ ճշմարտությունը կորցնելու հետ։ Ռուս-ուկրաինական պատերազմի թե մեկ այլ թեմայով Telegram-ում լուրեր ընթերցելիս մասնագետները խորհուրդ են տալիս հավատալուց առաջ ստուգել այն վստահելի ու իրական դրատվամիջոցներում, հետևել աղբյուրներին և հղումներին, փորձել հասկանալ կոնտեքստն ու ենթատեքստը ու այսպես ապահովագրվել մեդիա մանիպուլյացիաներից։